Իմ պապը տնկել է մեր գյուղի շիվերը, իմ պապը պայտել է մեր գյուղի ձիերը, իմ պապը մեր գյուղի պատերը շարել է և բոլոր կամերը մեն-մենակ քարել է։ Ջրել է իր այգին և մարգը պահել է, և արդար քրտինքով իր տունը պահել է։ Իմ պապը վարել է, իմ պապը ցանել է, իսկ հնձի ժամանակ ձեռքի մեջ մանգաղը, դաստակը ցավել է։ Իմ պապը հողի հետ խորհել ու խոսել է, ամպի հետ արտասվել, ջրի հետ հոսել է։ Եվ մի օր էլ, երբ հանկարծ ծալվել են ծնկները, զարմանքից քարացել, ամոթից շիկնել է։ Թողել է նա մաճը և շունչը պահել է, և հետո քրտինքը ճակատին պաղել է։ Իմ պապը ակոսում պառկել ու քնել է, խառնվել այն հողին, որ իրեն սնել։